Ուրեմն, ինչպես խոստացել է, եկեք տեսնենք ինչ եմ այս անգամ պատվիրել։ Ուրեմն ամենաառաջինը և ամենասպասվածը արդեն այն բացել եմ ու փորձարկել եմ, օծանելիքն է նորույթներից, ինձ շատ-շատ դուր եկավ այս բույրը։ Ես վերցրել էի պրոբնիկը, հավանել էի և հիմա պատվիրեցի նաև օծանելիքը։ Ինձ իսկապես շատ է դուր գալիս, հետաքրքիր հոտ ունի, թարմ, հավես, ինչքանով է կայուն դեռ չեմ կարող ասել, տուփը նույնպես շատ հետաքրքիր է։ Так, մի խոսքով, այսպես մեր այս նորույթը, անունը կարող է ճիշտ չկարդամ, երևի ավելի լավ է չկարդամ։ Так, այսպես դուք կարդացեք։ Ինչ ենք ուրիշ պատվիրել, նորույթներից երևի սկսեմ։ Սա նորույթ է, ոնց հասկացա, առաջի անգամ եմ պատվիրում, մազերի խնամք է, մասկա է մազերի համար, թթվածնային մասկա մազերի համար։ Ես կարծում եմ շատ լավն է լինելու, կփորձեմ ու իրա մասին կարծիք կհայտնեմ։ Так, այստեղ արտիկուլը 10 311։ Օծանելիքի արտիկուլն է 3106։ Եթե կան աղջիկներ, որ այս օծանելիքից օգտագործել են, հետաքրքիր է ձեր կարծիքը։ Так, առաջին անգամ, լավ, ինչ պատվիրել եմ, դա ասեմ։ Սա գել է, ամուսնուս մեջքը վերջերս մի փոքր ցավում է, որոշեցի սա օգտագործեմ, փորձարկեմ, լսել եմ, որ այն օգնում է մեջքի ցավերին և ես այն պատվիրել եմ, տեսնենք ինչպիսին կլինի, արտիկուլը 1359։ Այս միջոցը շատ-շատ եմ հավանել, աղջիկներ, մաքրող տուալետի ու վաննայի համար, վաննան ես հիմա սրանով եմ մաքրում, իմը վերջացել էր և նորն եմ պատվիրել, որ արտիկուլ 332, շատ արագ մաքրում է, ինձ շատ-շատ դուր է եկել իր էֆեկտը, նշանակ խորհուրդ եմ տալիս, ավելի հեշտ է, դրա համար սա եմ վերցնելու արդեն։ Սա աղջկաս համար, Էմիլիիս համար եմ պատվիրել շամպուն բալզամ, ինքը շատ է սիրում էս հոտը։ Իհարկե սա առաջին անգամ չի, 2809 արտիկուլով մեր մշտական շամպուններից է, որ պատվիրում եմ։ Առաջին անգամ պատվիրել եմ այս շամպունը, թեփի դեմ։ Մի տեսակ վերջերս զգում եմ ոնց որ թեփ է հայտնվել մազերիս մեջ և ուզում եմ փորձել այս շամպունը, համ էլ էքսպերտը շատ եմ սիրում և կարծում եմ սա էլ է լավը լինելու, արտիկուլն է 2767։ Բացի դա, ես ունեմ հարազատներ, ովքեր մշտապես օգտվում են այս սերիայից ու շատ-շատ գոհ են։ Այս անգամ ես էլ կփորձեմ։ Դե սա մշտականներից է ամուսնուս համար, դեզադոր միշտ ինքը կա, եթե նկատել եք, 3602 արտիկուլով։ Так, սա նույնպես մշտապես կա, ամանի հեղուկ, մալինայի բույրովն եմ այս անգամ վերցրել, 365, անցածն էր կարծեմ մալինան, դեռ ունեմ իհարկե, բայց վերցրել եմ, որ չվերջանա։ Так, թևատակի այս քսուկից վերցրել եմ կոնկրետ այս հոտով առաջին անգամ, հոտը քաշեցի, միատնի հոտ ունի, ոնց որ միատնի ծամոն լինի, լաքրեմից չէի օգտագործել, որոշեցի այս անգամ փորձել, արտիկուլն է 8648։ Եվ այսպիսի միջադիրներ ամենօրյա կանացի, այս պահին այսքան։ Ահա, սա իմ այս անգամվա փոքրիկ պատվերն է, այսքան աղջիկներ ջան, օծանելիքս էլ շատ հավանեցի։